Մոսկվայում հունիսի 11-ին բամո շինարարական ընկերության համասեփականատեր Հովիկ Մուրադյանի սպանությունը պատվիրված է և հավանաբար կապված է նրա բիզնեսի հետ։ Գործը վարող քննիչների փոխանցմամբ Մուրադյանին սպանողին փնտրում են նրա հայրենակիցների մեջ։ Ըստ նրանց, այդ դանակահարության բնույթի մեջ զգացում է էթնիկական ձեռագիր։ Մուրադյանը նաև մեծ պարտքեր է ունեցել։ Հիշեցնենք, որ հանցագործությունը կատարվել է Մոսկվայի Լատ Պլազա հյուրանոցի մուտքի մոտ։ Մարդասպանը եղել է դիմակով։ Նա հարձակվել է հյուրանոց մտնող Հովիկ Մուրադյանի վրա և նրան հասցրել դանակի մի քանի հարվածներ։ Բիզնեսմենը մահացել է տեղում։ Հանցագործը փախուստի է դիմել ավտոմեքենայով։ Տարածքը հսկող տեսախցիկները նկարահանել են ողջ միջադեպը։ Հունիսի 12-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում, ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ժամը 19:18-ին շտաբօգնության ծառայության բրիգադը Ռազդանի կիրճից Արմենիա բժշկական կենտրոն է տեղափոխել 11-ամյա տղա երեխայի։ Հիվանդանոց են ժամանել ոստիկանության օպերատիվ քնչական խմբերը, որպեսզի պարզվի, թե երեխան Զանգվի ձորի վարչական որ շրջանից է տեղափոխվել Արմենիա բժշկական կենտրոն, ինչպես նաև որպեսզի պարզվի երեխայի մահվան հանգամանքները և ինքնությունը։ 20:05-ին ոստիկանության մաշտոցի բաժին ահազանգ է ստացվել, որ մահացել է 2002 թվականին ծնված Գրիգոր Թումանյանը։ Առաջին դրատվականի տեղեկություններով 11-ամյա երեխան մոր հետ զբոսնելիս է եղել Հրազդանի կիրճում Ֆլորենցիա ռեստորանի մոտակայքում և ընկել է Հրազդան գետը։ Քաղաքացիների օգնությամբ երեխան դուրս է բերվել գետից, ով ցավոք ճանապարհին մահացել է։ Հունիսի 12-ին ժամը 8-ի սահմաններում ահազանգ է ստացվել ոստիկանության Էրեբունու բաժին, որ Էրեբունու փողոցի թիվ 22 շենքի դիմաց կնոջ դիկա։ Ոստիկանության օպերատիվ քնչական խումբը նշված շենքի 3-րդ մուտքի մոտ հայտնաբերել է նույն շենքի բնակչուհի 77-ամյա ԱՄ-ի դին։ Ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկությունների տեղի ունեցածը դժբախտ պատահար է և մահացածը բնակվում էր նշված շենքի 5-րդ հարկում տղայի և իր հարսի հետ։ Դեպքի վայր է ժամանել դատական բժիշկը, փաստի առթիվ ոստիկանության Էրեբունու քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Տասամյա աղջկան թոքերի փոխպատվաստում են արել, դիտենք տեսանյութը։ Ֆիլադելֆիայի մանկական հիվանդանոցում բարեհաջող կերպով իրականացվել է տասամյա ամերիկուհի Սերա Մրդեգանի թոքերի փոխպատվաստման վիրահատությունը։ Աղջիկը տարապում էր մահացու ժառանգական հիվանդությամբ, որի ժամանակ խախտվում են շնչառական օրգանների գործառությունները։ Վերջին օրերին Սերայի պատմությունը բոլոր ամերիկյան լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր։ Ամերիկյան օրենսդրության համաձայն մինչև 12 տարեկան երեխաները, ովքեր ունեն փոխպատվաստման կարիք, պետք է սպասեն մանկական ցուցակում, սպասեն դոնորային օրգանների։ Այդ մանկական ցուցակում հերթը ավելի դանդաղ է առաջ գնում, քան մեծահասակների համար նախատեսված ցուցակում։ Նրանք չափահասների օրգանների հույս կարող են ունենալ միայն այն ժամանակ, երբ մեծերի ցուցակում գտնվողները բոլորը ստանան իրենց օրգանները։ Սերան հերթում սպասել է 1-5 տարի, սակայն աղջկա վիճակը սկսել է արագորեն վատանալ, և նրա ծնողները դիմել են դատարան, խնդրելով թույլ տալ աղջկան ընդգրկել մեծահասակների ցուցակում։ Անցյալ շաբաթ նրանց հայցը բավարարվել է և ծնողները ունային 14 օր դոնոր գտնելու համար։ Ծնողներին հաջողվել է գտնել դոնորին։ Վիրահատությունը տևել է 6 ժամ, երեխան լավ է տարել այն և այժմ վերականգնման փուլում է։ Հայաստանի հետ սահմանակից Թուրքիայի Իգդիր նահանգի Թուզլուջայի շրջանի Աշաղը կոչվող թաղամասում որսորդական հրացանով սպանվել է Էլվիա Գյումուշթեքինի հետ ամուսնացած և երկու երեխաների մայր Բ. Բակոյանը։ Էլվիա Գյումուշթեքինի եղբայրը այգում ագրավների վրա կրակելու ժամանակ պատահաբար կրակել է կնոջ վրա։ Բակոյանը ծանր վիրավորված տեղափոխվել է հիվանդանոց, սակայն նրա կյանքը չի հաջողվել փրկել։ Ոստիկանության կողմից ձերբակալված Յուսուֆ Թեքինը հայտնել է, թե իրենց այգում ագրավներ և վայրի խոզեր շատ են լինում, որոնք վնասում են այգին։ Նա պնդել է, թե այդ օրն էլ ագրավներին կրակելու ժամանակ պատահաբար կրակել է եղբոր կնոջ վրա, որի համար շատ ցավում է։ Երկու երեխաների մայր Բակոյանը ազգությամբ հայ է։ Նշվում է, որ Էլվիա Գյումուշթեքին 10 տարի առաջ Բակոյանի հետ Ռուսաստանում է ծանոթացել և ամուսնացել է Բակոյանի հետ, որից հետո նրանք տեղափոխվել են Թուրքիա։ Իսպանուհի միանձնուհին, ով միանձնուհիների միաբանությունում ապրել է, ինչպես համարվում է, ռեկորդային 86 տարի, մահացել է
105 տարեկանում։ Associated Press-ի փոխանցմամբ քույր Թերեզա Բարախուայնը մահացել է 3 երեկոյան Կաստիլիայի շրջանում գտնվող Սանտա Մարիա դե Բուենֆուենտե դել Սիստալ կուսանոցում։ Քույր Թերեզի տան կուսանոցը եկել 19 տարեկանում։ Միանձնույն հարցազրույցներից մեկում ասել է, որ վանք է եկել ոչ թե սեփական որոշմամբ, այլ ընտանիքի ճնշման ներքո։ Նա վանքից դուրս է եկել 2 անգամ՝ Իսպանիայում քաղաքացիական պատերազմի ժամանակ եւ 2011 թվականին Բենեդիկտոս 16-րդ պապի հետ հանդիպելու համար։ Նյու Յորքում փրկել են պատուհան լվացողներին։ Դիտենք տեսանյութը։ Պատուհան մաքրող երկու աշխատակիցների փրկել են Նյու Յորքի Hearst Tower երկնաքերի 45-րդ հարկից ընկնելու վտանգից։ Նրանք այդտեղ էին հայտնվել, երբ զբաղվում էին շինության մաքրությամբ։ Հարթակը, որի վրա նրանք կանգնած են եղել, ծռվել է եւ նրանք ավելի քան 1 ժամ կախված են մնացել շենքի դրսի հատվածում։ Հարթակը ընդունել է վիտարի տեսքը, իսկ աշխատողները հայտնվել են երկու տարբեր հատվածներում՝ գետնից 180 մետր բարձրության վրա։ Աշխատողները գրեթե 2 ժամ 180 մետր բարձրության վրա սպասել են օգնության։ 49-ամյա Սթիվեն Շմիթը եւ 26-ամյա Սթիվեն Կաբայոն մաքրելիս են եղել 44-րդ նախավերջին հարկի պատուհանները, երբ հանկարծ մակերևույթը սկսել է ծռվել։ Նրանք օգնության են սպասել տախտակի երկու տարբեր կողմերում կանգնած։ Փրկարարները ստիպած են եղել հանել այդ հարկի պատուհանները, որպեսզի կարողանան ներս մտնել։ Ինչպես հայտնել են փրկարարները, աշխատողները անհանգստության ոչ մի նշան ցույց չեն տվել։ Այդ ընթացքում նրանց հետ անընդհատ խոսել է տանիքում գտնվող փրկարարներից մեկը, որպեսզի նրանք չվախենան և չընկնեն ստրեսի մեջ։ Փրկվելուց հետո նրանց ամիջապես զննել է բժիշկը և հայտնել, որ աշխատողների մոտ ամեն ինչ կարգին է։ Ծռված հարթակի հեռացումը ավելի դժվար խնդիր է մասնագետների համար։ ԱՄՆ բյուջեի դեֆիցիտը մայիսին ավելացել է 139 միլիարդ դոլարով, սակայն ընթացիկ տարվա տվյալներով այն չպետք է գերազանցի 1 տրիլիոն դոլարը։ Այսպիսի տվյալները ներկայացրել ԱՄՆ կոնգրեսի բյուջետային վարչությունը։ Կայուն տնտեսական աճը և ավելի բարձր հարկային տոկոսադրույքները կառավարությանը թույլ են տվել մեծացնել հարկային վճարումները, սակայն ըստ այդմ կառավարության ծախսերը մեծացել են։ Չնայած մայիսի ավելացմանը, բյուջեի դեֆիցիտը ընթացիկ ֆինանսական տարվա 8 ամիսներին կազմել է 626 միլիարդ դոլար։ Դա 218 միլիարդ դոլարով քիչ է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշներից։ Բյուջետային վարչության կանխատեսումներով ներկա ֆինանսական տարին կավարտվի 642 միլիարդ դոլար դեֆիցիտով։ Սպասվում է, որ դրական միտումը կշարունակվի և հաջորդ տարի նախնական գնահատականներով 2015 թվականին բյուջեի դեֆիցիտը կկազմի 378 միլիարդ դոլար, 2012-ին բյուջեի դեֆիցիտը կազմել է 1.1 տրիլիոն դոլար, իսկ ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է 2009-ին 1.4 տրիլիոն։ ԱՄՆ սպիտակամորթ բնակչության մահացությունը 2012 թվականի առաջին անգամ գերազանցել է ծնելիությունը։ Համաձայն հրապարակված տեղեկությունների, հաշվետու ժամանակահատվածում սպիտակամորթ ամերիկացիների մահացության թիվը 12.4000-ով ավելի է ծնվածների թվից։ Ընդհանուր առմամբ նահանգներում ապրում է 198 միլիոն ոչ լատինամերիկյան ցակում ունեցող սպիտակամորթ քաղաքացի։ Չնայած այն բանին, որ մահացության և ծնելիության տարբերությունը մեծ չէ, ժողովրդագիրները պնդում են, որ ԱՄՆ տարածքում նախկինում նման դեպք չի գրանցվել։ Նրանց խոսքերով անգամ մեծ դեպրեսիայի ժամանակ նման բան չի եղել։ Ֆլորիդայի նեղուցով ռեկորդային լողորդությունը ձախողվել է, դիտենք տեսանյութը։ Ավստրալիացի լողորդուհի Քլոյի Մեկկադելը հարկադրված է եղել դադարեցնել Կուբայի եւ ԱՄՆ-ի միջև Ֆլորիդայի նեղուցով լողորդությունը։ 11 ժամ ջրում մնալուց հետո նա որոշել է կանգ առնել թունավոր մեդուզայի կծելուց հետո։ Մարզուհուն արագանավով տեղափոխել են Ֆլորիդա։ Նրա մեկնարկը Կուբայի մայրաքաղաքի արևմուտքում գտնվող Մարիա Հեմինգվեյ ակումն էր եղել։ 29-ամյա Քլոյի Մեկկադելը երեք սկսել էր իր 166 կիլոմետր երկարությամբ ուղին և մտադրվել էր 60 ժամ ծախսել։ 29-ամյա լողորդուհին լրագրողներին հայտնել է, որ այս ուղևորությունը աշխարհի ամենադժվար լողային մարաթոնն է, դա համեմատելով ֆուտբոլի գավաթ շահելու կամ աշխարհի ռեկորդ սահմանելու հետ։ Ճանապարհին լողորդուհուն ուղեկցում էին մակույկավարները, որոնք հետևում էին իրադրությանը, և էլեկտրական թույլ ազդակների միջոցով հետ վանում շնաձկներին։
Եթե լողորդությունը բարեհաջող ավարտվեր, Քլոին Ֆլորիդայի նեղուցը առանց հակաշնաձկային հատուկ վանդակի լողալով հաղթահարած առաջին մարդը կդառնար։ Միակինը, որը լողալով Կուբայից հասել է ԱՄՆ նման սարքավորմամբ, 22-ամյա ավստրալուհի Սյուզի Մարոնին է եղել 1997 թվականին։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Լեմոնդը գրում է, թե չինացի թոշակառուն, որ իր դրամական միջոցները պահել է գրասեղանի փայտե տուփում, զրկվել է իր գրեթե 65,000 դոլարի խնայողությունից, իր տանը բնակություն հաստատած միջատների պատճառով։ Կնոջ խոսքերով 400,000 յուանը ինքը ստացել է իր ազգականներից մոտ կես տարի առաջ, ինչից հետո դրամը փաթաթել է ծրարի մեջ և դրել գրասեղանի դարակում։ Որոշ ժամանակ անց նա հայտնաբերել է միջատներին և ստուգելով խնայողությունը հիասթափել է, քանի որ միջատները ոչնչացրել էին ամբողջ գումարը։ The USA Today-ի փոխանցմամբ քաղցկեղի ուսումնասիրման ինստիտուտի գիտնականները անցկացրել են հետազոտություն շուրջ 400,000 տարեց մարդու շրջանում, որի արդյունքում պարզ է դարձել, որ բնական սուրճի օգտագործումը դրական է ազդում առողջության վրա։ Մասնակիցների ուսումնասիրությունը սկսվել է 1995 թվականին, երբ բժիշկները ոչ մի լուրջ հիվանդություն չէին գտել հետազոտվողների մոտ։ Մասնակիցներից 50,000-ը մահացել է 2008 թվականին, ընդ որում նրանք, ովքեր օրական խմում էին մի քանի բաժակ սուրճ, 10%-ով ավելի ուշ էին մահացել, քան մյուսները։ Արդյունքում գիտնականները հաստատել են այն փաստը, որ սուրճի օգտագործումը դրական ազդեցություն է ունենում առողջության վրա։ Նրանք նաև հանգել են այն եզրակացության, որ սուրճի օգտագործումը նպաստում է մի շարք հիվանդությունների՝ դիաբետի, կրծքի քաղցկեղի կանխարգելմանը։ The Guardian-ը հայտնում է, թե Օքսֆորդի համասանի մասնագետները հանգել են այն եզրակացության, որ հակաբորբոքիչ ներգործությամբ ցավազրկողների դիկլոֆենակի և իբուպրոֆենի հաճախակի օգտագործումը մեծացնում է սրտի նոպայի վտանգը։ Գիտնականները ուսումնասիրել են ավելի քան 353,000 մարդու հիվանդության պատմությունները և հայտնաբերել, որ նման պատրաստուկների պատճառով տարեկան յուրաքանչյուր 1,000 հիվանդի բաժին ընկնող ինֆակտները 3-ով ավելի են, ընդ որում դրանցից մեկը հանգեցնում է մահաբեր վախճանի։ Ամերիկյան Օրեգոն նահանգի Էմիթի քաղաքում լույս աշխարհը եկել 2 դեմք ունեցող կատու։ Նորացին կենդանին, որը անելանելի վիճակի մեջ է դրել իր խնամակալ հանդիսացող ընտանիքին, բարձր մլավում է 2 բերանով, կատուն ունի 1 մարմին։ Կատվի տերը Ստեֆանի Դերքին նախապես կարծել է, թե երեխաները սխալվել են, երբ իրեն հայտնել են, թե ծնվել է երկգլխանի կատու։ Այսօր այս կանը ամենայն բարիք ենք մաղթում ձեզ, կհանդիպենք վաղը ուրախ լուրերի ակնկալիքով։ Հաջողություն։